Առաջին սրբատ աշքարի օրհնության արարողությունն է Դիլիջանի նոր կառուցվող եկեղեցին լցվեց աղոթքով ու մաղթանքով։ Այսօր Փառք Աստծո մեր անկախ պետականության պայմաններում մենք վերստին հրճակում ենք, որ մենք հավատարմություն ունենք Աստծո հանդեպ, հավատարմություն ունենք մեր ժառանգության հանդեպ եւ հավատարմություն ունենք ինքներս մեր հանդեպ եւ մեր ընթացքի հանդեպ։ Այսօրվան դիլիջանցիների մի քանի սերունդ է սպասել գրեթե 80 տարի։ Շինարարությանը մասնակցում են նաև տեղի բնակիչներ։ Մեծ սիրով սպասել ենք մեր եկեղեցու բացմանը, սրտադրոբ, ի սրտե ամբողջ հոգով։ Շինարարությունը մեկնարկել է նախորդ տարվա ամռանը, կառուցվել են հիմնասյուներն ու գլխավոր հրապարակը, իսկ այսօրվանից կսկսվի ներսի պատերի երեսպատումը։ Կառուցվում է մեր հայկական տրավերտինով։ Այս տարի 4 ավանդատ ունա նախաբուտքերով, թաղերով դրանք կավարտենք։ Կառուցվում է Դիլիջանի զարգացման հիմնադրամի, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի և Դիլիջանի համայնքապետարանի գործակցությամբ։ Եկեղեցին նախագծվել է վաղ միջնադարի հայ եկեղեցական ճարտարապետության ոճով։ Ամբողջ համալիր մոտեցումը եղել է հարազատ մնան 7-րդ տարի նմանատիպ կառույցների ոճին, բայց այսօրվա նորմատիվները թելադրեցին, որ մենք անցնենք խառը, ուրեմն տեխնիկայի շինարարական, այսինքն երկաթբետոնի կարկաս և ներսից դրսից, ուրեմն, քարի երեսապատում։ Քաղաքի եկեղեցին 30-ական թվականներին վայրագորեն ավերվել է, այդ ժամանակից ի վեր եկեղեցու կառուցման բոլոր փորձերը ձախողվում էին։ Իսկ վերջին 10 տարում, չնայած ծեսերն իրականացվում էին հին հյուրանոցային համալիրի մի շինությունում, քաղաքն ապրում է ակտիվ հոգևոր կյանքով։ Սա ոչ միայն քարեղեն շենքի կառուցումն է, այլ Դիլիջանում հոգևոր կյանքի այս տարիների ընթացքում սերմանված հոգևոր կյանքի վերազարթոնքի մեծագույն խորհրդանիշն է։ Եվ միևնույն ժամանակ մեր նախնիների, մեր հայրերի գործած մեղքի սրբագրումը և մեր պատիվի վերականգնումը, սա պատմության վերականգնումը, սա մեր հոգևոր կյանքի վերականգնումը և մեր հոգիների վերանորոգումը։ Ինչպես տպավորիչ Մանրակերտում, մոտ 3 տարի անց եկեղեցին կունենա այս տեսքը։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։